Մենք հետա ֆունդումենք այն միտքը, որ նոր մեդիայի միջոցով կարող ենք հտանել իրավունքային խնդիրները, որը ճանաչելի ասացին Արմենիայի։ Այսինքն եթե Հայաստանում կա խնդիր, օրինակ արտադրող կազմակերպության ներկայանալու եւ ցույց տալու այդ արտադրանքը իսկապես որակով է, որ այդ արտադրանքը իսկապես կարող է մրցակից լինել այլ երկրների արտադրանքի համար, ապա այդ ապրանքը պետք է ներկայացնել։ Պետք է ներկայացնել այնպես, որպեսզի պոտենցիալ գնորդը պատկերացում կազմի այդ ապրանքի ստեղծման դա նոր կառուցվածքի թե ինչ պայմաններում արտադրվում, դրա համար մենք առաջարկում ենք մուլտիմեդիայի հիվանդ։ Ուղղակի սկսեմ նոր մեդիայից։ Ուրեմն նոր մեդիան դա նոր տեխնոլոգիաներն են, որոնք ունեն տալիս օգտվել այնպիսի համակարգերից, ինչպիսին են Flickr-ը, որը վարկյանների ընթացքում ձեզ տուն կտա ինտերնետում ունենալ ձեր բոլոր նկարները, ձեր պրոցեսները, կամ Wikipedia-ները, որտեղ ասենք այդ դերի մասին բացությունը կարելի է դնել մանրամասնություններով գրել, որտեղ ավելի եթե ցանոթ է ձեզ Wiki-ները, ապա ստեղեք եք հիմա, քանի որ նոր քանի որ արդեն ընդունված է դարձել, երբ որ մարդ ասենք թեկուզ ու դեղաբ է գնում, արդեն սովորել են, չէ՞, ասում դա ինտերնետով նայեք, այս ինչ դեղա կամ որտեղի արտադրություն։ Այ երբ որ կամպանիան այդ դեղատեսակը երբ որ ունենա IPC համակարգերի իր մասին ինֆորմացիա, այսինքն ունենա իր բլոգերը, ունենա իր դիկները, մարդիկ շատ հեշտ կարող են գտնել այդ ինֆորմացիան իր մասին ու ծանոթանալ։ Հիմա օրինակ ես ուզում եմ ձեզ մի հատ վիդեո ցույց տալ։ Վստահեմ, որ ինքը ցույց տվեց, որ ֆիրման X-Tech-ը զբաղվում է վեբսայտերի պատրաստմամբ։ Հիմա եթե ես նույն բանը ես ցույց տայի, ձեզ ասենք մենք PowerPoint-ի պրեզենտացիայով կամ մի թղթով ձեզ բաժանել եք դրանի, դրա էֆեկտիվությունը վիդեոյի համար հազար անգամ ավելի քիչ է համաձայն երկրից։ Հիմա նույնը առաջարկում են կիրառել ֆարմացևտիկայում, տուրիզմում եւ համերգներում, քանի որ հիմա նոր զարգացած տեխնոլոգիաները, որոնցից մեկն է Instagram-ը, YouTube-ը, որը ցույց է տալիս առաջարկ վիդեոներ ակտուալանը, իր էֆեկտիվությունը նրա մեջ է, որ ոչ մի վճարում չկա, այսինքն եթե դուք ձեր կամպանիայի բյուջեն ունեք այնտեղ, եւ ինչ որ մեկը բանը գալիս ունեք ձեր արտադրող կողմից, ինքը անպայման կգտնվա ձեր վիդեոն։ Ուրեմն ներկայացումը այդ կամպանիան ինչով է զբաղվում, ու նոր մեդիայի կիրառությունը իր համեմատ հեռուստատեսության այնքանով է էֆեկտիվ, որ ինքը շատ էժան է ստում մարդու գրավոր կազմակերպումը։